Կառավարությունը քննարկել է պատգամավորներ Հովհաննես Սահակյանի եւ Էդմոն Մարուկյանի օրենսդրական նախաձեռնությունը զինապարտության մասին օրենքում լրացում կատարելու մասին, որով առաջարկվում է պարտադիր զինվորական ծառայություն անցած եւ բարձրագույն կրթություն ունեցող անձանց ծառայության ժամկետը համարել պետական կառավարման ոլորտի ստաժ։ Կառավարությունն օրենքի նախագիծն ընդունելի կհամարի, եթե հեղինակները համաձայնեն իր ներկայացրած առաջարկությունները ներառել օրինագծում, թե ինչ առաջարկություններ են կառավարությունը չի հրապարակել։